Դավիթ Դանիելյանը Facebook-յան իր էջում գրել է. Երկիրը փրկիչների կարիք չունի. Պատմական տարբեր փուլերում ամեն ավանտյուրիստ իր պարտն է համարում այս երկիրը գոնե մի անգամ փրկել, ձոներ նվիրել պատմական հայրենիքին, մաքուր երիտասարդներին ներքաշել իր ճահճացած շարժման մեջ, բոլորին հանել բոլորի դեմ. Իսկ եթե փրկել չստացվի, հիմնականում հենց այդպես է լինում է. Կգնան մի խախան տեղ քաղաքական էմիգրացիայի, ասենք Աթենք, կամ կկառուցեն թաղամաս պատմական հայրենիքի տեղանունով, ասենք Կարս կամ Շուշի, քառակուսի մետրը կվաճառեն հայրենիքի սիրո գնով, ու իրանք իրանցով էլիտար կապրեն, կգրեն 1-2 գիրք փրկության կարևորության և փրկությանը խանգարող մարդկանց մասին, ու գրքերում չեն գրի, որ հրապարակներում գոռում էին առանց Թուրքի Հայաստան, բայց գնում էին Անտալիա ընտիր հանգստանալու, կրծքին գրում էին հաղթանակ կամ մահ, բայց իրենց որդիներին բանակից ազատում էին, հաղթանակի երևի ուզում էին հասնել հարևանի որդու մահվան գնով, իսկ հարևանին ասում են դե անգրագետ զոմբիներ են, չեն գրի, որ պայքարում էին արժանապատիվ ապագայի համար, բայց ծերերից փող գողանում մի երկու հարց Շվեյցարիայում լուծելու համար, ու այդպես էլ չեն ասի, որ հայրենիքը փրկության կարիք չի ունենում, եթե չես գողանում, չես թալանում ու չես սպանում։ Ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը, անդրադառնալով լրատվական կայքերում այսօր տեղ գտած 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի գործունեությանը վերաբերող հոդվածին գրել է. Որոշ լրատվական կայքերում այսօր տեղ գտած 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի գործունեությանը վերաբերող հոդվածներին ի պատասխան, քննիչ հանձնաժողովն իր աշխատանքային բնականոն ընթացքը չի պատրաստ համապատասխանեցնել որոշ թերթերի խարդավանքների տրամաբանությանը։ Ակնհայտ է, որ նման լրատվականների ինֆորմացիոն աղբյուրները ոչ միայն վաղուց հավաստի տեղեկատվություն չեն տրամադրում խմբագրությանը, այլև ամբողջապես սպառելով իրենց ցամաքել են մայրաքաղաքի փողոցներում ևս։ Ինչ վերաբերում է հանձնաժողովի անկախ խորհրդատուներին, ապա նրանցից յուրաքանչյուրը Սամվել Բաբայանը ներառյալ շարունակում է տարբեր ձևաչափերով աջակցություն ցուցաբերել հանձնաժողովի աշխատանքներին։ Քննիչ հանձնաժողովի անիրականալի ձախողման անհամբերությամբ սպասելու փոխարեն, խառնակցություններով տարված լրատվական կայքերի խմբագիրներին խորհուրդ կտամ կենտրոնանալ այն հանգամանքի վրա, որ ընդդիմադիրները ուղղակիորեն հրաժարվեցին մասնակցել պատերազմից հետո մեր պետության ու բանակի վերականգնման ուղղված այս կարևորագույն աշխատանքներին։ Իսկ 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի վերջնարդյունքը գնահատողները վստահաբար ոչ կեղծիք մատուցող թերթերի, ոչ էլ նրանց խմբագրակազմերի տիրույթում չեն գտնվում։ Հանձնաժողովի ավարտական եզրակացությունը հնարավոր առավելագույն ծավալով հասանելի կլինի հանրությանը և այդ ժամանակ տեսանելի կլինի այս ամիսների ընթացքում կատարված մեծածավալ աշխատանքը։ Դիվերսանտ Շահբազ Գուլիևը հրապարակավ խոստովանել է, որ 2014 թվականին քարվաճառ է ներխուժել Ադրբեջանի իշխանությունների հրահանգով։ Region Monitor Ket.com-ը գրում է. Ադրբեջանցի դիվերսանտ Շահբազ Գուլիևը, որը երկու ադրբեջանցիների հետ միասին 2014 թվականին ներթափանցել էր Արցախ և սպանել Սմբատ Ցականյանին և Սարգիս Աբրահամյանին, հրապարակավ խոստովանել է, որ քարվաճառ է ուղարկվել Ադրբեջանի իշխանությունների անմիջական հրահանգով և հատուկ հանձնարարությամբ։ Շահբազ Գուլիևը մայիսի 18-ին հյուրընկալվել է ադրբեջանական Xural TV YouTube-յան հեռուստահաղորդմանը, որի ընթացքում իր խորովրդով մունքն ու բողոքի ձայնն է բարձրացրել Ադրբեջան վերադառնալուց հետո պետության կողմից արժանացած անուշադրության առնչությամբ։ Բողոքելով սոցիալական վատ պայմաններից, Գուլիևը կարևոր բացահայտումներ է արել քարվաճառում կազմակերպված դիվերսիայի մասին։ Նա շեշտել է, որ խոսելու է անգամ կյանքի գնով։ Ադրբեջանցի դիվերսանտը մասնավորապես նշել է, որ քարվաճառ են ներխուժել 1998-ից 2019 թվականներին Ադրբեջանի փոխվարչապետ, փախստականների և բռնի տեղահանվածների պետական կոմիտեի նախագահ Ալի Շամիլօղլուի Հասանովի իմացությամբ։ Նա շեշտել է, որ իրենք զինվել և ճանապարհ են ընկել հենց Ալի Հասանովի աշխատասենյակից։ «Մենք Քելբաճար Ալի Հասանովի աշխատասենյակից ենք ճանապարհ ընկել։ Մեր ձեռքը ձենք են տվել, ադրճանակ, ինքնաձիգ, նռնակ և ճանապարհ են դրել։ Մենք զինված ենք գնացել», նշել է Գուլիովը և հայվելել, որ իրենց կանչել և ասել են, թե պետությանը պետք է և պետության համար պետք է գնա։ Գուլիևը նշել է, որ իրենց տված զենքերը եղել են ժամանակակից զենքեր, այդ թվում խլացուցիչ հովատրճանակներ։ Նրա խոսքով իրեն ուզում են մենակ
ուղարկել, սակայն ասել է, որ Դիլգա Մասկերովը լավ գիտի տեղանքը եւ կարող է ուղեկցել իրեն։ Բայց քանի որ այդ ժամանակ Դիլգամը Շամքիրում ձերբակալված էր, նրան ազատ են արձակել եւ Գուլիևի հետ ուղարկել։ Հաղորդավար Ավազ Զեյնալլեի ճշգրտող հարցին, թե ստացվում է, որ պետությունը տեղյակ է եղել քարվաճար ներխուժումից եւ անգամ գաղտնի հանձնարարություն է տվել, Գուլիևը տվել է դրական պատասխան եւ նշել, որ Արցախ իրենց նախորդ այցերի ժամանակ արված տեսակրությունները պարունակող 10 տեսագերիզ է փոխանցել Ալի Հասանովին եւ այդ տեսագերիզները փոխանցվել են նաեւ Ադրբեջանի պաշտպանության նախարարությանը, մասնավորապես պաշտպանության նախարարի առաջին տեղակալին։ Քարվաճար ներխուժելու նպատակների մասին խոսելիս Գուլիևը նշել է, որ նկարահանումներ ունեին անելու եւ շեշտել, որ Հասան Հասանովն ու ինքը միայն Դիլգամ Ասկերովի գործերի պատճառով են մտել քարվաճար։ Հակառակ դեպքում իրենք վերադառնալու են, քանի որ ավարտել են իրենց աշխատանքը։ Այդպիսով նա Հասան Հասանովի սպանության եւ իր ձերբակալության մեջ հիմնականում մեղադրել է Դիլգամ Ասկերովին։ Գուլիևը նաեւ ընդգծել է, որ Դիլգամը ձերբակալվելուն պես ասել է, որ Հասան Հասանովն ու Շահբազ Գուլիևը պետության մարդ են, իսկ ինքն ուղեկցող։ Գուլիևը հայտարարել է, որ պատրաստվում է ինքնասպանություն գործել, քանի որ չի կարող ներկայ սոցիալական պայմաններում ապրել։ Այդ դեպքում երբ մինչ հայերի կողմից ձերբակալվելն ունեցել է ապահով կյանք։ Շահբազ Գուլիևի խոստովանական հարցազրույցը մեծ աղմուկ է բարձրացրել ադրբեջանական մամուլում եւ սոցիալական ցանցերի օկտատերերի շրջանում, ուղեկցվելով Ալի Հասանովի դեմ քննադատական արձագանքներով։ Հարցազրույցից 1 օր անց Ալի Հասանովը Democrat.az-ին հայտնել է, որ Գուլիևի մասին որևէ բան չունի ասելու։ Զանգ տվեք Դիլգամ Ասկերովին եւ նրան հարցրեք։ Նա կասի. Ես Շահբազ անունով մարդ չեմ ճանաչում։ Նրա դեմքը երբեք չեմ տեսել, հայտարարել է Հասանովը։ Անդրադառնալով Գուլիևին եւ Ասկերովին քարվաճարը ուղարկելու մասին հարցին, Հասանովը նշել է, որ ինքը ոչ ՊՆ-ից է, ոչ էլ որևէ հատուկ մարմնից։ Հիշեցնենք, որ 2014 թվականին ադրբեջանական դիվերսիոն խմբի անդամներ Դիլգամ Ասկերովը, Շահբազ Գուլիևն ու Հասան Հասանովը ներխուժել էին քարվաճար եւ սպանել Արցախի հանրապետության քաղաքացի 17-ամյա Սմբատ Ցականյանին, Հայաստանի Հանրապետության քաղաքացի 42-ամյա Մայոր Սարգիս Աբրահամյանին, ինչպես նաև վիրավորանք հասցրել ՀՀ քաղաքացի Կարինե Դավթյանին։ Դիվերսիոն խմբի անդամների ձերբակալման պահին Հասան Հասանովը դիմադրություն էր ցույց տվել եւ սպանվել։ Արցախի ընդհանուրի վարավասության առաջին ատյանի դատարանը ագրեսորին դատապարտել էր ցմահ, իսկ Գուլիևին 22 տարվա ազատազրկման։ Արցախյան 2020 թվականի պատերազմից հետո հայկական եւ ադրբեջանական ճանական կողմերը համաձայնել էին բոլորը բոլորի դիմաց սկզբունքով գերիների եւ պահվող այլ անձանց փոխանակման եւ ադրբեջանցի դիվերսանտներ Դիլգամ Ասկերովը եւ Շահբազ Գուլիևը նույն թվականի դեկտեմբերի 14-ին վերադարձվել էին Ադրբեջան, թեև Ադրբեջանը մինչ օրս հրաժարվում է ամբողջովին կատարել այդ պարտավորությունները։ Ադրբեջան վերադառնալուց հետո ԶԼՄ-ներում շրջանառվել էր դիվերսանտներ Ասկերովի եւ Գուլիևի հարաբերությունների վատ հարացման թեման։ Նրանք հակասական մեկնաբանություններ էին տվել երրորդ դիվերսանտ Հասան Հասանովի մահվան հանգամանքների հետ կապված։ Հարկ է նշել, որ ադրբեջանական պաշտոնական վարկածով Շահբազ Գուլիևն ու Դիլգամ Ասկերովը կերևարվել էին իրենց ծնողների Շիրիմին այցելելու համար։ 2016 թվականին Բաքվում անգամ ստեղծվել էր Շահբազ Գուլիևի եւ Դիլգամ Ասկերովի իրավունքների պաշտպանության կոմիտե, եւ Ադրբեջանը բազմիցս միջազգային ամենատարբեր ատյաններում բարձրացնում էր նրանց վերադարձի հարցը, փորձելով ճնշում գործադրել Հայաստանի վրա։ Միջդեռ վերջին շրջանում ադրբեջանցի դիվերսանտների հայտարարությունները մշտապես հակասական են եղել, եւ Շահբազ Գուլիևի այս հայտարարությունը հստակ բացահայտում է Արցախ ներխուժման իրական դրդապատճառներն ու Ադրբեջան պետության կողմից զինված ներթափանցումների կազմակերպման, մարդասպանությունների խրախուսման քաղաքականությունը։